Սիրելի հայրենակիցներ, խնդրեմ, տեսեք, ինչ է կատարվում Երևան քաղաքի փողոցներում, ամենուր խրամատներ, մարդաբոյր փոսեր, տեսեք այն միլիարդավոր դրամների մսխումը ինչպես է կատարվում, սա մի քանի ամիս առաջ վերանորոգված իբր փողոց է, գրեթե անանցանելի վիճակ է, տասնյակ մեքենաներ վնասված, քպանականների բնութագրմամբ սա ընդամենը ճաքեր են, բայց ոնց որ երկիրն են կարկատել, հենց էլ ճանապարհներն են կարկատել իրենց հետ փոխկապակցված ընկերությունների միջոցով իբր ասֆալտապատման աշխատանքներ կատարել, բայց խնդրեմ, տեսեք ինչ է կատարվում Երևան քաղաքի փողոցներում, այդ միլիարդավոր դրամների յուրացումները, վատնումները, որ ասում էին իբր մենք ինչ-ինչ ասֆալտ անել գիտենք, ասֆալտ անել էլ չգիտեն, ասֆալտը ասֆալտ չի, ոչ նորմերն են պահպանվում, ոչ չափորոշիչներն են պահպանվում, սրա մասին առիթ ունեցել եմ խոսելու Ազգային ժողովի ամբիոնից, եւ այդ յուրացված գումարները, մսխված գումարները մեր քաղաքացին իր մաշկի վրա զգում է, ամեն մի քանի օրը մեկ տանելով, վերաներգելով իր մեքենան։